Արդեն մեկ շաբաթ ինչ մեկնարկել է կանանց միամսյակը գարնանային առաջին տոների կապակցությամբ Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի ներկայացուցիչները տնօրեն Անուշ Ղարաքեշյանի գլխավորությամբ այցելեցին Վանաձորի տարեցների տուն։ Այսի գլխավոր նպատակը շնորհավորել տարեցների տան գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին կանանց և գեղեցկության տոնի կապակցությամբ, փոքրինչ կտրել տարեցների տան բնակիչներին առօրյա հոգսերից և օրը դարձնել տոնական վերջիններից կողմից սիրված երգերով։ Ուզում ենք համերգային ծրագրով այսօր ինչպես և միշտ ձեզ ուրախացնենք, ձեր սիրված հայկական երգերը կլսեք, մեր ազգային երգերը, և կխնդրեմ, որպեսզի այսօր էլ ինչպես միշտ շատ ակտիվ լինեք և ակտիվ մասնակցեք մեր այս գեղեցիկ միջոցառմանը։ Ձեզ բարի ժամանց եմ մաղթում։ Ավանդույթ դարձած նախաձեռնությունը տարիների պատմություն ունի, հայկական ժողովրդական գուսանական երգերը մի պահ տարեցներին տեղափոխեցին իրենց երիտասարդ տարիներն ու արթնացրեցին քաղցր հուշերը։ Համերգային ծրագրի ընթացքում հնչեցին նաև բանաստեղծություններ, այս ընթացքում հյուրընկալվողները կազմակերպել էին հյուրասիրություն տարեցների տան բնակիչների համար, իսկ ինչ տոն առանց պարի, տարեցներն ու երիտասարդները միասին մի լավ ուրախացան և նշեցին կանանց միամսյակի մեկնարկը։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Գյուլզադյան, Մոլորակ։